Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախորդին տեղի ունեցած խորհրդակցության վերաբերյալ արել էր Facebook-յան գրառում, նշելով, որ խորհրդակցության արդյունքում կայացվել են կարևոր որոշումներ, այդ թվում կադրային։ Մամուլում արդեն իսկ տեղեկություններ են հրապարակվում դրանց առնչությամբ։ Ըստ տեղեկությունների, պաշտոնանք են արվել ռազմական ոստիկանության պետ Արթուր Բաղդասարյանը, Արցախի պաշտպանության բանակի հրամանատար Կարեն Աբրահամյանը։ Նշվում է նաև գեներալ-մայոր Ալիկ Ալեքսանյանի պաշտոնանկության մասին, որը զինված ուժերում անձնակազմի հետ աշխատանքի վարչության պետն է։ Միաժամանակ տեղեկություն է շրջանառվում, որ Արցախի պաշտպանության նախարարի պաշտոնում Կարեն Աբրահամյանին կփոխարինի գեներալ Ջալալ Հարությունյանը, որը ներկայում Արցախի զինված ուժերի գլխավոր շտաբի պետն է։ Ջալալ Հարությունյանը գեներալի կոչում է ստացել 2019 թվականին։ Նա հայկական զինված ուժերում ամենամեծ հեղինակություն ունեցող զինվորականներից մեկն է։ Ձորագետը Հեկերիչ Իրանում, ովքեր են հիդրոէլեկտրակայանների սեփականատերերը։ Փետրվարի 3-ին հայտնի դարձավ, որ Լոռվա ամրոց ՍՊ-ն ընդդիմել է շրջակա միջավայրի նախարարություն Լոռու մարզի Ձորագետ գետի վրա երկու փոքր հիդրոէլեկտրակայաններ Լոռի Բերդ 1 և Լոռի Բերդ 2 կառուցելու և ջրօգտագործման թույլտվություն ստանալու հարցով։ ՓՀԿ-ը նախատեսվում է կառուցել Ձորագետ գետի Ագարակ և Կուրթան համայնքների վարչական տարածքների հատվածում։ Ձորագետը Դեբետի խոշոր վտակներից է 67 կիլոմետր երկարությամբ և սկիզբ է առնում Ջավախքի լեռնաշղթայի լանջերից։ Ներկայում Ձորագետի վրա շահագործվում է 4 ՓՀԿ, 1 նոր ՓՀԿ-ի շինարարություն նախատեսվում է ավարտել այս տարի, և 2 ՓՀԿ-երի համար էլ փաստորեն թույլտվություն ստանալու դիմում է ներկայացվել։ Փաստերի ստուգման հարթակը պարզել է, թե ովքեր են փոքր հիդրոէլեկտրակայանները շահագործող ընկերությունների սեփականատերերը։ Նոր ՓՀԿ-երի նախագիծ ընդդիմադիր գործչի մասնակցությամբ, ինչպես նշեցինք, Լոռվա ամրոց ընկերությունը ցանկանում է կառուցել Լոռի Բերդ 1 և Լոռի Բերդ 2 ՓՀԿ-երը։ Պետեկամուտների կոմիտեի հարկ վճարողների փնտրման համակարգից պարզ է դառնում, որ ընկերության տնտեսական գործունեության տեսակը գրանցված է որպես սպասարկման ծառայությունների մատուցող։ Լոռվա ամրոցը հիմնվել է 2004-ին, ընկերության բաժնամասերի 80%-ը պատկանում է Սամվել Հունանյանին, 20%-ը հանրային խորհրդի նախկին նախագահ, Վերնատուն հասարակական քաղաքական ակումբի հիմնադիր Վազգեն Մանուկյանին։ Վերջինս իր բաժնամասը ձեռք է բերել 2011 թվականին։ Մինչ այդ ընկերությունում բաժնամասեր են ունեցել ու օտարել Գերագույն խորհրդի նախկին պատգամավորներ Մեխակ Գաբրիելյանն ու Սմբատ Հակոբյանը։ Նա եղել է նաև Վազգեն Մանուկյանի օգնականը։ 2000-ից 2001 թվականներին տրանսպորտի նախարարի պաշտոնը զբաղեցրած Էդուարդ Մադաթյանը եւ այլք։ Երկու նոր ՓՀԿ-եր կառուցելու շուրջ քննարկումները դեռևս շարունակվում են։ Ձորահեկ Ձորագետի առաջին ՓՀԿ-ը 1932 թվականին Ձորագետի վրա կառուցվել է առաջին հիդրոէլեկտրակայանը Ձորահեկ ՓՀԿ-ը։ Հիդրոէլեկտրակայանի առաջին ագրեգատը շահագործվել է 1931-ին, իսկ ամբողջական ՀԿ-ը 1 տարի անց։ Այս ՀԿ-ը ցածր ինքնարժեքով էլեկտրաէներգիա արտադրող է և կարևոր նշանակություն ունի Հայաստանի էներգետիկ համակարգում։ Ձորահեկը, որը խորհրդային տարիներից պետական սեփականություն էր, մասնավորեցվել է 2010 թվականին, իսկ մինչ այդ 2002-ից ՀԿ-ը պաշտպանության նախարարության հաշվեկշռում էր։ 2010 թվականի դեկտեմբերի 16-ին կառավարությունը հավանություն տվեց գույքի օտարման նախագծին։ Գործարքի արժեքը կազմել էր 3,600,000,000 դրամ, իսկ գնորդը Ձորագետ Հիդրո ՍՊ-ն էր։ Մասնավորեցման գործընթացի առաջին պահից մամուլում հրապարակումներ են եղել, որ Ձորագետ Հիդրոյի իրական սեփականատերը Սերժ Սարգսյանի փեսա, Վատիկանում ՀՀ նախկին դեսպան Միքայել Մինասյանն է։ Իրավաբանական անձանց էլեկտրոնային ռեգիստրի փաստաթղթերից պարզ է դառնում, որ ընկերությունում բաժնամասեր են ունեցել Վիրջինիան կղզիներում գրանցված երկու ընկերություն՝ Vod Group ՍՊ-ն և MGDC Inc. BVK ՍՊ-ն, ինչպես նաև ֆիզիկական անձինք Արմեն Պետրոսյանն ու Լեոնիդ Արևշատյանը։ Արմեն Պետրոսյանը ըստ էլեկտրոնային ռեգիստրի ՋԱԶՎ սրճարանների ցանցում 5% բաժնեմաս ունի, ներգրաված է այլ բիզնեսներում եւս։ Լեոնիդ Արևշատյանը Միքայել Մինասյանի շրջապատից է։ Սիվիլնեթը պարզել էր, որ Արևշատյանը Միքայել Մինասյանի բիզնեսների կառավարիչներից է։ Ըստ պետական ռեգիստրի 2016-ին Ձորագետ Հիդրոյի 100% բաժնետերը դարձել Energo Invest Holding PBN։ Վերջինիս միակ բաժնետերը Հրազդանի էներգետիկ կազմակերպություն BBN-ն է,
որի բաժնե տոմսերի սեփականատերն է Տաշիր Կապիտալ ՓԲԸ-ն։ Իսկ այս ընկերությունը իր հերթին պատկանում է Ռուսաստանաբնակ հայ գործարար Սամվել Կարապետյանին ու իր ընտանիքին։ Ձորագետի վրա կառուցված այս ՓՀԿ-ի մասնավորեցումը 2018 թվականի հեղափոխությունից հետո հայտնվել է իրավապահների ուշադրության կենտրոնում։ 2019 թվականի սեպտեմբերի 16-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը Լոռիում լրագրողների հետ հանդիպմանը հայտարարեց, որ Միքայել Մինասյանը որպես մեղադրյալ կարող է անցնել ստրատեգիական կարևորությամբ մի օբյեկտի սեփականաշնորհման գործով, ու մամուլի հրապարակումների համաձայն խոսքը հենց Ձորահեկի օտարման գործարքի մասին էր։ Անցյալ տարվա մայիսի 7-ին գլխավոր դատախազությունը հայտնել էր, որ բարձր եկամտաբերությամբ 12 միլիարդ դրամ շուկայական արժեք ունեցող այս ՓՀԿ-ը օտարվել է 4 անգամ ցածր գնով, հարուցվել է քրեական գործ, որը փոխանցվել է ՀԿՑ-ին։ Նախկին փոխքաղաքապետի փոքր հեկերը Ձորագետի վրա 2012 թվականից Կաթնառատ համայնքի հատվածում գործում է Կաթնառատ ՓՀԿ-ը, որը շահագործում է Վանշայն ՍՊ-ն։ 2011-ից ընկերության միակ բաժնետերը ՀՀԿ-ական Կարեն Դավթյանն է։ Վերջինս 2009-ից 2013 թվականներին եղել է անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահի տեղակալ, 2006-ից 2009 թվականներին Երևանի փոխքաղաքապետ, իսկ դրանից առաջ Երևանի քաղաքապետարանի հյուսիսային Ողոտայ և Կասկադ ծիգ պետական ոչ առևտրային ընկերության գործադիր տնօրեն։ Այս ծիգը զբաղվում էր հյուսիսային Պողոտայի կառուցապատման համակարգմամբ տարածքների օտարման հետ կապված հարցերով, մրցույթների կազմակերպմամբ։ Ուշագրավ է, որ Կարեն Դավթյանը թե կադաստրի կոմիտեում, թե քաղաքապետարանում աշխատել է Երվանդ Զախարյանի հետ։ Կաթնառատ ՓՀԿ-ի դերիվացիայի երկարությունը 3450 մետր է, ընկերությանը տրված լիցենզիան մինչ 2027 թվականն է։ Բնապահպանության և ընդերքի տեսչական մարմինը 2019-ի հոկտեմբերին հաղորդեց, որ ստուգումների շրջայցերի արդյունքում իրավախախտման դեպքեր են հայտնաբերել։ Ըստ հաղորդագրության, մթնոլորտային օդի ջրերի պահպանության թափոնների տեղաբաշխման ոլորտում Վանշայնը թույլ է տվել իրավախախտում և տուգանվել 200,000 դրամով։ 2015-ին Կաթնառատի համայնքապետն ասել էր, որ ամառվա ամիսներին բնակիչները համարյա ջուր չեն ունենում։ Ձորագետի վրա գործող մեկ այլ Ձորագետ 5 ՓՀԿ-ը շահագործում է 1001 ՍՊ-ն։ Այս ՓՀԿ-ը ևս գտնվում է Կաթնառատ համայնքի տարածքում և շահագործվում է 2013 թվականից։ Դրվածքային հզորությունը 1.78 մեգավատ է, դերիվացիայի երկարությունը 1850 մետր, լիցենզիան տրված է մինչ 2027 թվականը։ 1001-ը հիմնադրվել է 1996 թվականին, 2014 թվականից ընկերության միակ մասնակիցը Մարիամ Հարությունյանն է, վերը նշված Կարեն Դավթյանի կինը։ Այս ընկերությունում ժամանակին բաժնեմասեր են ունեցել, ապա օտարել դրանք Կարեն Դավթյանի որդին Վահե Դավթյանը ու Երվանդ Զախարյանի դուստրը Գայանե Զախարյանը։ Ներկայում ՓՀԿ-ը շահագործող այս ընկերությունը պատկանում է միայն Մարիամ Հարությունյանին։ Ձորագետ 6 ՓՀԿ-ը շահագործող ընկերությունը VRB Concern ՍՊԱ-ն է։ ՓՀԿ-ը շահագործվում է 2013 թվականից։ Ինչպես վերևը նշված երկու ընկերությունները, այս մեկը ևս պատկանում է Կարեն Դավթյանին։ 2012-ից 2016 թվականներին որպես ընկերության մասնակից ձևակերպված է եղել Կարեն Դավթյանի որդին՝ Վահե Դավթյանը։ Էկոլուրը տարիներ առաջ մոնիտորինգ էր արել Ձորագետ 6 ՓՀԿ-ն ու արձանագրել, որ դրա գլխամասում ձկնապաշտպան կառույցը բացակայում է։ Նախատեսված 3 ագրեգատներից 2-ն են առկա։ Անցյալ տարի իրականացված ստուգումների արդյունքում VRB Concern-ը տուգանվել է 200,000 դրամով։ Հատկանշական է, որ Կարեն Դավթյանի անունը հանդիպում է մամուլի այլ հրապարակումներում ևս, որտեղ ամերիկահայ գործարար Պավել Անդերսոնը բացահայտում էր, որ կառուցապատման իրավունք ստանալու համար կաշարք է տրամադրել Երևանի քաղաքապետ Երվանդ Զախարյանին, Կարեն Դավթյանին դատավոր մնացական Մարտիրոսյանին։ Վերը թվարկված ՓՀԿ-ներն արդեն գործողներն էին, այս տարի նախատեսված է ավարտել Ձորագետ 4 ՓՀԿ-ի շինարարությունը։ Այն կշահագործի Ասինտար ՍՊ-ն։ 2003 թվականից Ասինտարի միակ մասնակիցը Երևանի բնակիչ պատվական Ասատրյանն է։ Էկոլուրի մոնիտորինգի տվյալներով, եթե ներկայում Ձորագետի 11%-ն է վերցված խողովակների մեջ, ապա Ձորագետ 4-ի շահագործման դեպքում գետի ծանրաբեռնվածությունը կմեծանա ու կգերազանցի 20%-ը։ Իսկ եթե թույլ տվություն տրամադրվի Լորիբերտ 1 և Լորիբերտ 2-ին, ապա ծանրաբեռնվածությունն էլ ավելի կմեծանա։ Մկրտիչ Կարապետյան, FIP-AM. Այս մասին գրում է FIP-AM-ը։